Barlus bu. Barlus. Bugün şeyin görmez sonra gelir. Kama Sutra. Ես տարիքը մոլ է կամա սուրպրայզ կարդում, մոլադեց։ Կամա սուրպրա չի, լեր կամսարը։ Ու մորի դրամատրություն չունես պաստորին, իսկ օֆեն իմնա։ Մորը թե համար է սարկել կարասխամ ես, ճիշտ էլ նկատեցիր, ու մորի հավես չունեմ։ Ինչի։ Ինչ ա եղել էլի, Բարլուսով շորը թակնելուց առաջ մորս հետ է սակել։ Այս անգամ ու իրանից առաջ անցար, մյուս անգամ 10 միլիոն դրամանոց բարեգործություն անելուց առաջ մի հատ հետս խորը թակցի։ Հա, այդ պահն ա։ Հա, այդ պահն ա։ Լավ, փորձեմ դրամատրությունդ բարձրացնել, պապ ջան։ Այդ 10 միլիոն դրամը իրականում իմ փողը չէր։ Բան փողն էր։ Ես շատ իմանամ։ Հա, կներես, լավ, սխալվեցի։ Այդ հիմարություն չի, է։ Ախմախությունա կամ պարազիտությունա կամ ախմախ պարազիտությունա, չգիտեմ։ Ինձ զգան նման այդ խայծը կուլ ես տվել, հասկանում ես, չնայած ձուկը որ ձուկա, 10 միլիոնանոց խայծը որ տենար, կֆայմ էր, որ այդ ասեղը կոկորտին ա կանգնել։ Դու էստեղից երկու ելք ունես գոր, կամ պետքա եթերով խոստովանես, որ այդ քո փողը չի եղել, կամ էլ պետքա սպասես, որ այդ փողի իսկական տերը գտնվի ու քո այդ ֆեյք դիմակը պատրի։ Հեր, երրորդ տարբերակ էլ կա, պետք է գտնել այդ փողի իսկական տիրոջը ու տիրոջ մորը։ Սատամնը մի հատ բարի օր, հա։ Բարեկա տեղը չես ձում բարձ։ Բարի երեկվա օր։ Հինգ րոպեից կբարձրանաս կաբինետ, որ առաջի ձեռ իմանաս պատժամիջոցների մասին։ Ինչի՞ հա։ Օրը։ Գործարանի մի նայ վրա էստենց։ Են կանչեց մոտոր նակազատանի։ Քուչի հայերենին լավ էլ բացվել է։ Գիտես, շուտ եմ յուրացնում լեզուները։ Դրա համար լեզվի տալի։ Նա խոսա, խոսա, ասա մի 5 րոպեից լսելու ես մենակ։ Քեզ դա թվում, սեթուն լսող չի։ Հա, այսինքն ուզում ես ասես, գնալու ես մոտը ու խոսաս։ Հա, ամեն երևի կպատմես, որ երեք ինչի համար է շուտ գնացել գործից, որովհետև պետք է Լիզայի հետ գնայիք հարբեիք։ Ավելի բարձր ասա, որ ձենը Արմենիայով լսվի, դաժե միակ զանգի բարի լույսով ռեպորտաժ պատվիրի։ Ոնց որ դու ավելի բարձր ես խոսում։ Բարձր չեմ խոսում, բարձր։ Գնա։ Ոյ, այ, լավ ես։ Ասա։ Մի հատ էլ քրոջից հետ խոսա էլի։ Պապ, ես իր հետ խոսալու հավես չունեմ։ Բախարայ Բալեսյանը ունեց հարբած երեկետում, որտեղ խմած մտավ տուն, են գազի սարկը սկսեց ծնցնկալ։ Մանավանդ իր խմելու հետ կապված ես խոսալու ոչինչ չունեմ։ Ովի կերևում ես, եթե եկել ես ականջ դնելու, անենց կանգնի, որ գոնե չերևաս, հա։ Պարոն Վարուժան, ական չեմ դնում, բան էի ուզում ասել։ Բասա, եկի ասալի պես կանգնես, խոսա։ Ուզում էի ասել, պես օգնու ձեթը վերջանում են։ Ուֆիկ ջան,
Կարո՞ղ ես քո մարդն եմ խաբարջեմ։ Բարես։ Ես քո մաման չի՞, չէ՞։ Շևջան, դուք միշտ ասել եք, որ մենք մի ընտանիքի պես ենք։ Ես էլ դե դիմում եմ ընտանիքի հորը։ Հա։ Ի դեպքում դիմի աղջիկ։ Դու գնա ցուցակ կազմի, ես հսա տղանից մեկի հետ կգնամ կբերեմ։ Պեցի ջան։ Ա մեկ էլ այդ համբալին ասա թող վերը բարձանա։ Որ մի համբալի։ Այն ուղա հայացի։ Դե չեն արեգը։ Որ բաժանում։ Ասա քստերոքս։ Այս որ ասեմ Լիզայի հետ եմ եղել, տաղան շատ է ժամբացնեմ, է։ Այ այդ էժանվարը շատ ճիշտ օգտագործեցիր։ Աղջկա հետևում թաքնվելը շատ էժան քայլ է, հասկանում ես։ Տղաներ, պարոն Վարուժան ասեց, որ համբալներից ամենաերկարը գնա իր ամոթ։ Կարծում եմ բոլորս հասկացանք ու մասին ախոսք։ Թու մի քիչ լցվել ենք։ Հավո։ Ինքնի բրեսով կյանքի ես ուղարկե։ Չէ։ Պեցի հետ գնում ես մանգալու։ Ահա։ Ինչ ենք մանգալում, ա։ Պեսոկու ձետ։ Մամ, դեդի մենակ չի կարում պեսոկ մանգա։ Ոյ Աստվա ջան, ինչ ես ուրիշ մայրերին տվել Իվան ու Ուրգան։ Գարի Մարտերասյան, Սերգեյ Սվիտլակով իսկին ցեկալո։ Լավ լրջաց։ Լսի, առևտուրը կանեք։ Այդ ընթացքում ոնց է չլինի, միտեղ կնստեք կոֆե մոֆե կխմեք, հասկացար։ Չէ, ոնց ու չհասկացար։ Մամ, բայց ինչ դեմք ես։ Սեթո, դու արեք ընկերներ եք։ Հա, բա ինչ ենք։ Իսկ ինձ դրիվ ուրիշ բանաթվով, որ դուք նույն նասկու երկու թայ եք, մեկ անընդհատ աչքիդ առաջնա, Են մյուսին պետի մանգաս, որ գտնես։ Հեջ լավ կատակ չեր։ Հետ կատակ չեր, համեմատություն էր։ Ինչ որայալ լավը չեր։ Հա։ Դե իմա ինձ ասա տեսնեմ, այդ ոնց ա լինում, որ աշխատանքի ժամանակ դու առաքիչներից ավելի շատ ես դրսում լինում, քան նրանք։ Դու ճիշտ ասած մի քիչ լավ չես գնում, գնացի տուն։ Դաշեր մի բերան ասեիր։ Դուք այդ ժամանակ տեղում չեիք։ Լավ, հաշվառելով գործից խուսափելու ձեր անհիմն պատճառները, դատարանը որոշեց։ Դատարանը որոշեց, քանի որ այսօր բետին գնալու է առևտրի, դու նրա հետ կգնաս որպես համբալ։ Ես առարկություն ունեմ, պարոն դատավոր, կարելի՞։ Կարելի է, բայց խնդրում եմ կանգնեք։ Եթե որոշել ես կարգա պահական դուժի, ենթարկես ավելի լավ չի Սեթոն գնա պահեստ աշխատելու, իսկ ես արեգի հետ առևտրի։ Բայց ես ավելի շատ եմ կարում ծանր տոպրակներ բռնեմ։ Ապրես, պահեստ դրա համար դու կգնաս պահեստ, կակրաս պահեստում քո նման ուժեղ տղեկ եմ պետք։ Իսկ ձեզ շնորհակալություն վճիրը վարդար կայացնելու համար։ Շնորհակալ եմ, միշտ պատրաստ եմ։ Արեք։ Աս հարավոր։ Բա որ ասում է ինչ-որ բանա փոխվել, ծիծաղում էին։ Բա։ Ինչ-որ բան եմ բաց թողել։ Հա, հա։ Երեք հսկի չէի աշխատում, այսօր արդեն բետի հետ գնալու եմ առևտուր անելու։ Լավ, ավատ չի։ Պաստորան, դու ոչ թե կարիերայի աստիճաններով ես բարձրանում, այլ կարիերայի լիֆտով, հա։ Արեք, դու հագուստ փոխի գնանք առևտրի, էլի։ Հիո, հա ես։ Դուք մնաս սրա սպասարկելու համար։ Սրա Սեթոնա սպասարկելու։ Ի, Սեթոն չի կարա, Սեթոն գնումա պահեստ կլեչատնի առևտենալու։ Դե որ տեսա,
Մամային կասեմ։ Շատ լավ, այ մի անգամից ասա թող առիթը ցուցակն էլ տա։ Մա! Կյանքում չափ ղազիկ չէի տեսել։ Գնա փոքրիկ ես ասում։ Տիկին Լյուսի, ուզում եմ ներկայացնել Հայաստանից հատուկ ձեզ համար բերված քյուֆթա, որը անձամբ իր ձեռքերով ծեծել է Արթուր Աբրահամ։ Սև թութ եւ սպիտակ թութ, որը անձամբ ջրել է իր արցունքներով Նաիրա Գյուրջինյանը։ Եվ ի վերջո շախմատ, որի սպիտակ քարերը պատրաստված են մատնաքաշի, իսկ սև քարերը բուխանկայի խմորից։ Մեգի ջան, շատ շնորհակալ եմ անչափ թանկարժեք նվերների համար։ Խնդրեմ, Տիկին Լյուսի, ինչի համար։ Ուրախ եմ, որ պատվեցիք ձեր ներկայությամբ։ Տիկին Լյուսի, ճիշտ ասած չեմ ուզում մտածեք, որ հատուկ ինչ-որ բանի համար եմ եկել, ես պարզապես ուզում եմ իմանալ, թե դուք ինչպես եք։ Արեգի մոտ ամեն ինչ չի անալի։ Վայ, Տիկին Լյուսի, ես հո արեգի համար չեմ եկել, ես նորից եմ կրկնում, ուզում եի իմանալ, թե դուք ինչպես եք։ Հեգի ջան, ես մի անգամից այս տարիքում չեմ ծնվել, ես էլ քո նման երիտասարդ եմ եղել։ Եվ ինձ էլ է հետաքրքրել, թե ինչով է զբաղվում իմ սիրելի որդին։ Ասեմ, որ Արեգի մոտ ամեն ինչ լավ է, նա երջանիկ է և վայելում է կյանքը։ Ցավները տանեմ, բայց մեկը լսել եք, որ մեկը գիշերով գալիս է խալեձենիկի դուռը բացում, հա՞։ Մեկը տերում է ժելեն դողում, հա՞։ Ասում է հանգստացի, մի վախեցի, պաների հետևից եմ եկել։ Հասկացեք, ոնց որ այնտեղ պամիդորները խմդում են, էլի։ Դուք ինչի ստենդափներ չեք անում։ Բա քո կարծիքով հիմա ինչ եմ անում։ Sit down. Sit down, յանի, որ հիմա նստած եմ դրա համար, ես ասում։ Մի հատ էլ պատմեմ, լավ։ Ուրեմն ես մեկը լսել եք, որ Ալապուգաչովան Գալկինիկը նիկը, էլի, Գալկինիկը։ Դու ճանաչում ես իրեն։ Ես Գալկինիկը նիկը գալիս է բանի մոտ, Պուտինի մոտ, ասում է Գասպազին Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին, որ խնդրեմ իմ ամուսնություններն եք զրոյացնեք։ Հասկացաք։ Ամուսնությունները զրոյացնեն, էլի, ոնց որ հասկացա, այն որ Պուտինը ճանաչում եք, Պուտինը, Պուտինը։ Ինչ հասկացա, հա՞։ Չնայած դու Թրամփից բացի ոչ ոք։ Ոֆո, հանելսի։ Այս քանի օր էստեղ հարուստ մարդ չէ եկել։ Գորջան, մի քիչ ավելի կոնկրետ կարելի է, որովհետև մեր համար յուրաքանչյուր մարդ ով ունի iPhone 4-ից բարձր հեռախոս, հարուստ է։ Դե նկատում եմ, ասենք մարդ ով որ եկելա գժական թանկանոց ավտոյով։ Չէ, հաստատ չէ, մեզ մոտ ոչ մեկ ավտոյով չի գալի, բոլորը ավտոկանգնացումներ դրսում նոր են գալիս։ Այգոր, նոր բայմատներ որ են գա ավտոյի տակ։ Դե ոֆո, էստեղ ուտ կանքի էլի կարողա դզվի։ Գնքի կողնում։ Գյուրջացի մի հատ։ Հետաքրքիր է, ինչի համար էր հարցնում։ Պարզ չի, որ պատասխանենք։ Սկսվով։ Աստվո ջան։ Սրետովը սպասի, Արմեն։ Լավ ես, բարև։ Բարև, մերսի, բաներ պետք։ Դե հա, լսի հելը, ես քանի օրը տենց Վիդնի երևացող հարուստ մարդ չի եկել, միստր Գիրոս։ Սեր Կորոսկի, ես չեմ եղել միստր Գիրոսը։ Բայ ընդ այդ ուրը։ Արեգը հարուստ չի։ Չեմ ասում հարուստ, ասում եմ ուրա։ Դե, հա, երեկ ես էի կայֆերով, այսօր էլ ինքն է գնացել կայֆերով։ Ինչի համար ես հարցնում։ Մարդ եմ ման գալիս, չեմ կարողանում գտնեմ, ինձ թվում է ստեղ եղել է ինքը։ Իհա գնա վարուժին ասա, թող կամերաները հետ տան, նայ է։ Հա, բայց լավ բան ես ասում, չէ՞ ֆայն։ Ֆայմելու համար մարդ պետք է ունենա ուղեղ ու քթացակ։ Սետ, հո։ Մեգի ջան, ես չեմ կարող նվերներ չհանձնել իմ ապագա հարսիկին։ Խնդրեմ։ Կարմիր ավազ Grand Canyon-ից։ Ղնձեսալի Ազատության արձանից։ Եվ իհարկե փոքերը ամբողջական քեյս ուղիղ Լաս Վեգասից։
Ուրախ եի, որ եկար նորից կսպասեմ։ Ցտեսություն, տիկին Լյուսի։ Մայրիկին կհամբուրես։ Անպայման։ Հաջողություն։ Ձեր իմաստություն կներեք, բայց պետք է ասեմ, ես այս աղջկան չսիրեցի։ Դրա համար ինքը քեզ հետ չի ամուսնանալու այսօր։ Շրջան, մի հատ այս թեյնիկը կնայեք։ Նայեց հետո։ Չէ, հենց չէ, փչացել է։ Ասի, նայեք, տեսնեք, հնարավոր է սարքել։ Լսի, ոսկին, կնիկը ինձ սենց կռուզի չեր արել, ոնց որ դու։ Սրած Վարուշ, բարև։ Կարամ մի հատ կամերաներդ նայեմ։ Բարև, ախպորտ, բան չի եղել։ Բան չէ, ավտոս խազել են, ուզում եմ տեսնեմ ստեղ դուրս նա եղել, թե չէ։ Ստեղ մենակ մարդու ներվելն են խազել։ Բանայ։ Վը։ Ուֆո։ Իսկ ես ինչ է կարևոր փչացել։ Շեֆ ջան, չգիտեմ, միացնում եմ չի միանում։ Լուրջ։ Դե հիմա ինձ ճիշտ ասա, դու ես միացրել, թե հենց ձեր տոմած առ չորացած ճյուղը։ Ոչ, ինչ տարբերություն որ։ Հայ բալա, սարերի ծորերի տարբերությունն ա, ոնց դու միջևի տարբերությունը չես զգու։ Ձարձ Վարուշ։ Հա։ Իսկ ընդհանուր սրահում կամերա չկա։ Չէ, մի հատ կասա հիմա մի հատ էլ ուստեղ։ Լավ։ Մերսի շատ, ես գնաց։ Շեֆ ջան, մոռացա մի բան էլ ասեմ, այս թեյնիկը որ նայեք վերջացնեք, մի հատ էլ վացարանի են լամպոճկեն ա փչացել, կսարքեք, հա։ Կարող ա մի հատ էլ տուն գալուց հետս հաց ու մակարոն բերել։ Բայց ինչ ասացի, որ չղայնացաք, Շեֆ ջան, դե հիմա փչացել ա։ Որտեղից դեռ դրել ես մարդու տեղը, մի հատ էլ թեյնիկը նայի, մի հատ էլ լամպոճկեն փոխի, մի հատ էս արա, մի հատ էլ արա, այն լոլողին ասա թող ստուգի, հետո գնա տեղը պայի։ Դու ինչ ղայնացիր, գնում ա։ Բայց ինչ կա զարմանալու, տղաս բարեգործություն է անում, իսկական իր մոր արժանի զավակ։ Բարեգործությամբ Արեգի հայրը ավելի հայտնի է, քան մայրը, բայց դա չէ կարևոր։ Ինչպես հասկացաք, որ դա բարեգործություն է տիկին Լյուսի։ Տղաս սիրահարվել է Մեսրոպ։ Մենք Երևանից այդպիսի ազդակ չունենք։ Մոր սիրտը շատ ավելի արագ է այդ ազդակները ստանում։ Լավ, պաստորեն, պարոն Փոլադյանին պետք է փոխանցեմ, որ Արեգը սիրարվել է այդ գումար հավաքող աղջկան։ Ոչ, իհարկե, Մեսրոպ, Արեգը սիրահարվել է բիստրոյի մենեջերի աղջկան։ Ձեր ճերլոկություն, բայց ինչպես գլխի ընկաք։ Մեսրոպ։ Եթե տեսներ եթերով այդ աղջիկը որքան երջանիկ էր եւ իմանայր թե Փոլադյաններն ինչեր են պատրաստ կնոջը երջանկացնելու համար, դու էլ անմիջապես գլխի կընկնեիր։ Ես քեզ խնդրում եմ, Facebook-ով գտիր այդ աղջկան Բեթի Վանյանին եւ ընկերության հայտուղարկեր։ Ձեր էջից Լյուսի Փոլադյան։ Ոչ, իհարկե։ Ա, Money 777 էջից։ Այո։ Շատ զգացված եմ, հաջորդ անգամ հենց ինձ պետք լինի արագ, անվտանգ ու ամենակարևորը ուրախ տեղաշարժվել ձեզ եմ զանգելու։ Ցավները տանեմ, ուրեմն ես օրական 25 ժամ, շաբաթը 8 օր ու ամսական 7 շաբաթ հասնել եմ, երբ ուզեք զանգեք։ Բեցի։ Քո։ Դու էլի զանգերի չես պատասխանում։ Առավտուր էի անում։ Արեգի հետ։ Դուք կարող եմ արդու կնիկ եք։ Ծիծաղանի չի։ Լավ, ես ձեզ մենակ թողնեմ, չխանգարեմ։ Կանգնի տեղդ, մի թռի,
Համել դու այդքան չկաս, որ մեզ խանգարես։ Գոր։ Այսինքն ի՞նչ է նշանակում դու այդքան չկաս։ Որ մեծանաս կբացատրեմ, Արեգ ջան։ Էլի սկսվեց։ Մի րոպե, տեքստերը մի խառնի։ Էդ ես պետք է քեզ հարցնեմ։ Բայց էլի սկսվեց։ Լավ, այնուամենայնիվ ես կնամ։ Այնուամենայնիվ կանգնի տեղդ, այդ օբրակներին է դուր բենզին կտանի դու մնա։ Գոր, Արեգի գալու իմաստը այն է, որ ես այս ծանր օբրակներ չբռնեմ։ Նցուս մնա։ Գոր, բոլորը մեզ են նայում, ամոթա։ Արեգ ջան, հանգստացի։ Ինձ են նայում։ Դու նորից նույն բանն ես անում, հենց հիմա գնաստեղից, գոր։ Ալո։ Ապել, երկդ պատրաստ է։ Լավ, հեսա գալիս եմ։ Խոսանք։ Արդեն չգիտեմ, որի երրորդ անգամ քեզնից գորի փոխարեն ներողություն եմ խնդրում։ Ներողության կարիք չկա, նորմալ է։ Լուրջ, կարծում ես ես ամեն ինչը նորմալ է։ Դե հա, եթե իմ ընկերուին էլ լիներ հավաքարարի հետ ու զանգերից չպատասխաներ, ես էլ կտականայի։ Ընկերուհին մի քիչ չափազանցված է։ Կարիք մի քիչ։ Ես վերջի հարածով մի հատ լսի։ Միացրա։ Գիտես ինչ արա, այն տերցիաների պահը մի քիչ առաջ դուր որ ավելի արտահայտիչ լինի բարձրացրու, մեկ էլ այն վերջի կտորը դուրս չեկավ, կարողան նորից ձայնագրենք էլ։ Ոնց կուզես, խնդրիշ չկա։ Ասում եմ, մյատ չարժի կոֆե ծակել։ Մեռնեմ քուչիդ հայերենին, բայց ես անգամ դու դիր էլի, ես սաղ օրը ձիուպես աշխատել եմ։ Բայց ձին մի տեսակ չափազանցրած չէր։ Ինչի՞։ Դե որովհետև քո աշխատելու պատճառը ուրիշ կենթանու մեջ է, որ երեք փղի նման չլակ էիր, այսօր էլ այսպես չէիր աշխատի։ Դե կարող է գազանանոցը թագես գնանք քնենք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Գրենք սա, հա՞։